Ամսի 7-ին 2013 թվականի հունիսի 7-ին հայտնում են, որ Հայաստանի Հանրապետության նախագահին, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին եւ այլ բարձրաստիճան պաշտոնատար անձանց հասցեագրված ձեր 2305/2013 թվականի բողոքը ստացվել է եւ քննարկվել է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունում։ Հայկ Մովսիսյանի ինքնասպանության դեպքի արդիվ ԼՂՀ գլխավոր դատախազության հատուկ քնչական բաժնում հարուցված քրեական գործի քննության ընթացքում Հայկ Մովսիսյանի նկատմամբ որևէ անձի կողմից բռնություն գործադրելու կամ այլ ապօրինի գործողություն կատարելու վերաբերյալ ապացույցներ ձեռք չեն բերվել եւ 18/03/2013 թվականին որոշում է կայացվել ԼՂՀ քնչական մեկուսարանի կալանավորների ամբաստանյալների ու դատապարտյալների նկատմամբ քրեական գործի մասը կարճելու վերաբերյալ հանցակազմի բացակայության հիմքով, ինչ վերաբերվում է Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության եւ Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարանների կայացրած դատական ակտերի օրինական հիմնավորված եւ պատճառաբանված լինելուն, ապա այդ հարցը ներկայումս գտնվում է Հայաստանի Հանրապետության վճռապետ դատարանի քննության ներքո։ Ինքնասպանություն չի սպանել, դիտավորյալ սպանություն։ Փորձում են կոչել, նամակ են ուղարկել դատարան Նոր Քմարաշ։ Երեկ եմ ուղարկել այդ նամակը սրա վերաբերյալ։ Հատու քնչականում պարզվեց, որ ուզում են կոչել դատախազի Բաբայան Մուշեղի, խոսելուց զգացի, որ ինքը ինձ համոզում էր, որ ինքնասպանություն էր, եթե դատվելու ժամանակ այդ երեխան առողջ էր։ Ասեցի, ինչի համար կախվեց, հա ինքնասպանություն արել այդ երեխան, ասում եմ, որովհետև հիվանդ էր, այն ժամանակ հիվանդ չէր, իսկ կախվելու ժամանակ հիվանդ էր ու կախվեց, սարքեցին, սարքել են, դիտավորյալ, թե ինչ շահեցին, ես չգիտեմ։ Անթափ չեմ էլ ուզում, որ հիշեմ այդ մասին։ Այն որ ինքը տեսակցության ժամանակ խնդրում էր, մամա ինձ ստեղից անի, ինքը լավ էլ գիտեր, չէր կարողանում արտահայտվել երեխեն։ Ծեցել էին իմ երեխուն, ծեցել էին, ոչ թե մենակ ծեցեցին, մահացավ, իրանք էլի էին ծեցել իմ երեխուն, որտեղ ինքը էս սպարտիվկեն քաշել էր մինչև ստեղ, ու ես ասեցի, ինչի համար ես այդքան քաշել այդտեղ, ասեց, թող մամա, չէր թողում, որ ես իջացնեի այդ վիզը տենայի, որովհետև կապույտ էր լրիվ երեխան, մարմինն էլ ինքն էլ լրիվ գույնը, գունատված երեխան։ Ոչ, տեղներից իրար չեն գալիս, պնդում են, որ երեխան ինքնասպանություն ա գործել, ոչ մեկ ոչ մի պատասխան չի տալիս, չգիտեմ, օրենք կա, չկա, պարզվում է օրենք գոյություն չունի։ Ես ոնց հասկացա, որ բանը մի խոսքով դուրս է գալիս, որ Հայկին ուղակի բռնել տարել են, ոչ մի ապօրինի բռնություն ա եղել, տենց ա դուրս գալի, ուղակի երեխուն պահել են բերդում, ինչի համար։ Պայքարելու եմ ինչև վերջ, չեմ լռելու, եթե լուծում չտվեցին, դիմելու եմ այլ երկրների, միջազգային, բոլոր երկրների պրեզիդենտների նամակներ եմ ուղարկելու, այնքան եմ ուղարկելու, որ այս հարցին լուծում տամ, եթե մեր նախագահը չի կարում լուծում տա, այլ երկրների հետ իմ հարցը կլուծեմ։ 7-րդ ամիսն ա, ոչ մի բան, Կոստանյանը ասում ա, ես չգիտեմ, ես տեղյակ չեմ, ես նոր եմ լսում, ոնց դու նոր ես լսում, այդ սպանությունը 7-րդ ամիսն ա, ինքը նոր լսում այդ մասին։ Գլխավոր դատախազին ես ոչ մի բան, ուղղակի նամակներով ենք մենք կապնվել, անթատ նամակ ուղարկում, որ ինքնասպանություն է։ Իրավահաջորդ ճանաչելու մասին էր մեր ասուլիսը, երևի տեսել եք, այնտեղ մենք, ես նամակ եմ, նորից նամակ էի ստացել, այնտեղ դատախազը ինձ ասում է, բանը, ինչ որ մի անգրագետ նամակ էր ուղարկել իրավահաջորդ ճանաչելու համար, ես այնտեղ ոչ մի բան չխոսեցի, մենակ ասեցի, որ անգրագետ չէր այդ նամակը, նամակը տեղին էր եւ ինքը մերժեց ինձ իրավահաջորդ ճանաչելու, դա դիմել ենք դատարան, տեսնենք ոնց կլինի։ Իրենք լավ էլ գիտեն ով արել, հենց այնտեղի կլուշնիկներն են եղել, այդ ես լավ գիտեմ, հենց ամսի 27-ի, 26-ի կամ 27-ի ով որ եղել այնտեղ հերթապահ, հենց իրենք են արել, երեխուս հանել են, տարել են, ծեցել են, ծեցել են, ինքը չի դիմացել, մահացել է։
Ինչե որն այսօր շորերը, պահանջում եմ երեխո շորերը չեն տալի։ Ինչի համար չեք տալի, ծածկում եք։ Առաջի հերթին Հայաստանի Հանրապետության հենց գլխավոր դատախազը պիտի պատասխան տա։ Ինչ հարուստի տղա է, ինչ հարաբանություն։ Նոր աղա, այո, Աղվան Հովսեփյանը, հետո Ադամյանը, թե ով է իրան դրդել, որ գնա Հայկի վրա գործ հարուցի։ Այ դա եմ ուզում իմանամ։ Եթե տերեխեն վայնի բիլետ ուներ, ինչի համար է գործ հարուցել։ Դատավոր Աղաբեկյանը կով էր ուզում։ Փող չէր ուզում, փողի տեսքով կով էր ուզում։ 3 հատ կով ուզեց, ասաց 4 հատ կտայի։ Ինչի համար։ Չէր ուզում, որ ընդհանրապես մեզ տեսներ։ Եթե փող էր ուզում, կտայինք։ Թող լափեին։ Մինչև վերջ բողոքելու եմ, դիմելու եմ Եվրո դատարան, չեմ լռելու, մինչև այս հարցին լուծում չտա մեր Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը։ Ինքը պետք է բոլորի, այո, չէ, բացարձակ չի ուզել հանդիպել, փախնում են, ինչի համար են փախնում, չգիտեմ, չեն պատճառաբանում, ոչ մի բան, մեկ շաբաթ ժամանակ եմ տալիս, այս հարցին լուծում չտվեցին, դիմելու եմ Եվրո դատարան, կամ ուրիշ ձև եմ վարվելու, նամակներ միջազգային դատարան, էլ չեմ լռելու, այս մի ամիսա լռել եմ, ոչ մի արդյունք չկա, 7-րդ ամիս, 8-րդն արդեն, պատճառը ուզում եմ իմանամ, ոչ մեկ ոչ մի բան չի ասում, այս ապօրինի գործին գլխավոր դատախազը պիտի պատասխան տա, ուրիշ Աղվան Հովսեփյանը պիտի պատասխան տա, չէ, մի շաբաթ ժամանակ եմ տալիս Աղվան Հովսեփյանին, դիմելու եմ միջազգային դատարան։